Նստար բալես։ Հա, մամ, բայց կգնաս, հեսա երեխեքը գալու են։ Ոչինչ, ես մնամ։ Մամ, եկել են քննության համար, պարապ ենք, մնում ես, ի՞նչ անես։ Բալես, վճարում եմ ես, չիմանամ ուր եք, ինչ եք անում, մի հատ ես հասկանամ, վճարում ենք ես մարդկանց մենք։ Ես հա գրքերը, բան, կոմպով, բանով։ Հա, մամ, կգնաս, եկա տղա եմ, թո պարապ եմ։ Եկա տղա եմ, լավ ի՞նչն ամ դե եկա տղա ես։ Ծնող եմ, ես պետք է իմանամ իմ երեխեն ուր ա գնում, ես անհանգիստ եմ։ Դու ես ինչ իմանամ, դու ինչերի մեջ ես։ Մի ասում ես ընդունելության համար ես Անգլիայում պարապում, բայց ես ինչ իմանամ, դու կարող ուզում ես գնաս Եվրոպա, ես չիմանամ։ Ի, Has English House-ը ինքը շատ համոզեց, որ իրան որ ստեղ գրանցեմ, էլի ասաց ինչ որ սաղ գոհ են, բերել եմ, բայց դու տեղյակ ես, ինչ որ կարծիք ունես էս English House-ի մասին։ Մամ, լավ էլի։ Ինչ տեղ, թող Հասմիկ էս քաղաքում ամեն ինչ գիտի, լուբոյ ինֆորմացիա իր միջոցով տարածվում է, նաև հասնում էլ է իրան։ Ասում եմ, տուն չեմ գնալու, դասը անում եք, ես մի հատ կգամ, քեզ հարցեր եմ տալու։ Դասատուից հետո ես եմ մտնելու հարցեր տամ։ Տենամ էդ ինչ անգլերեն ես պարապում։ Մամ, Ես նկարեմ, հորդ եմ ուղարկում։ Ճիշտն ասա, ինչի համար ես անգլերեն պարապում։ Մամ, համալսարան ընդունվելու, ընդունելության համար։ Չես խաբում, չէ, ես քո մերն եմ, ես եմ քեզ ունեցել, դու չես խաբում, չէ։ Մա, ինչ պետք է խաբեմ։ Չեմ կարող հավատալ, Վահան։